Այս նյութին կապակցությամբ ընդհանրապես, որ հայ համայնքը դուրս չէր
ירנה חשבת שנה גניה, מזה מסות פונטור שקצקה. לא תברת, לא יגבצי, לא מסתוציון, לא מושגית. יבן. ולמן? לסביק, הרי בורכי המעשים שאת חוסלו בית קצ'יגה, יבדו במרגן שצינג ארצם. הם נגן, כי דקבר מושגויתי, בת גנלי, תיאם בקברמן ממש. Վերջերս չեմ ինչ դեղած է, բայց կոն է հայ իրականության մեջ, վերջերս ավելի դեղը գրավեն այն ուժերը, և ուժ գսեմ ասելով, ուժ, որոնք գխորինտ է լեզուն այդնան կարևոր չէ, կարելի է ինքնություն ունենալ առանց լեզվի, որպեսի կաղապարմանի գայքեցը և իրենց միշըն գսեր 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 գսեր, հոն բիտի դեսնեք տսեն մշագույթը բարը երկը երաշտություն և այլ, բայց լեզվի մասին ոչ մեկ խոսկա, ամբես որ իրենց միշինի մեր չկա։ Այսինքն անուն մտալու համար չսի մի անանով չեն, մեր տպրոսներում է չնին կպատահի ծավալիերը։ Ուրեմն շատ տարբեր ենք մենք արևելք են, մենք արևելք ձնած տերևս հոնդպրոսներ ունեցած ենք, մենք սորվեր ենք, ուրեմն իրենք չեն գերնար սորվիլ, երդրին հանցանքն է, չեմ գերջ, երդիրը կապունի պարզ է, հագարակություն չիկա� ձրակիր ասենք, ոչ միան լեզու հայուս բատմություն հրոմ կարգիդություն, թվապանություն, աշխարակրություն, աշխարի ընտանոր բատմություն, ուրիշ ինչ, կրետե բոլոր նիտրա այրինով կտասավանդվենք, իմըժն ասված Հատրիցար լսել է իրական աշխարի մասին, իրական աշխարի իրենց համար եղա մի են դունը և ինչ-որ գլսվեր թբրոցի մեջ, ագումպի մեջ, իրղեցի մեջ, որով իտենք հայտատ է, ազգը, ազգապահպանում, ծեղասպանություն, հերոս, Եվ իրական գյանք չգա, բիտ չխոսին, բիտի խոսին միան այդ նյութերով սպահացատ են, և կնական պամը բիտի չլլա, որպեսի հայրենին անցին, բետք է իրենք իրենց սովորական հոգեպանական այդ ռոբեն պոխատրվին ուրիշ տեղ, ընդհարաբես սեքսը ապարնի է, ապակա է, զավակուն է հալարդ է ուկա և ադուր մասին հայր են չէ խոսվի։ Ուրեմն, ծավ, լեզուները գվտանքվին ընդհանրապես, երգար տասնամերքներուն խացքին, կամ գար չտարիներուն խացքին։ Բոլիս եթե Վերոս հարյու դարի առած է, որ որոշ մասմը վտանքվի լեզվական որ է, բայց այստեղ դարպեր է, բայց մի են աշխարակրական չէ, աշխարի եվս պոխված է, որդև 30 դարի առաջ այսօրվա 40 նոցները, 50 նոցները, 60 նոցները ինտրնետ չունեին, տեքստ մեսեջ չունեին, Facebook չունեին, ուրեմն իրենց ընկերային հարաբերությունները ամբողջովին ֆիզիկական չսեմ, բայց 30 հարյուրս էին։ Միշտեր այսօր ամեն ինչ ընդրովի է և չենք հարմար իրջատով, ուրեմն շատ ավելի առակ և նույնը բիտի բադահի ոչ միան բեյրուտ, երևանն անգամ վեզվի նահանչ պիտի էլ կամ գա, ուրեմն ոչ 800 գայան հերադեսիլ չունեին, ուրեմն հայախոսներո Այն որ գոչենք բլիժական զանքված critical mass կանդվի, արդեն երդկալը շատ դժվար է, այնքան թյուրին է գորսնցնել է, բայց երդստանալ է, վերստանալ է, շատ դժվար է, ուրեմն հրաշկի բես պամը պետք է լա դիգա։
Ուրեմն այսօր ադրո մասին մի չխոսի, բայց ընդհանրապես ասենք դրեթե 20-100-ի 20-ի չափի դիլ այդ վճռական զանգվածը մարդուց, որոնք ասենք հայերեն դրոց կգեն իրենց ավակները, որպեսզի մնացյալները նային դիդեն եւ ուզեն ընդունակել, եթե անշուշտ նույն պատկանելությունը կսկա։ Արդեն այսօր իսկ դժվարություն ունիմ հայերեն դրություններ կարդալու որոշ ղեկավարության, հայ, հայախոս, հայերեն քրեով կարդացող, բայց որ արդեն եթե 5 վարգանը պիտի կարդա, դիկա 15 պիտի, ուրեմն ետ կմնա, ետ կմնա, ետ կմնա։ Պետք է արդենին թարցնես, որպեսի աբահովես իրենց ընդերցումը։ Ուրեմն ես անգամ պիտի ստիպվիմ, ուրեմն ասիկա լեզուն անձնական հարցը չէ միայն։ Կամ եթե միայն ես ասեմ անհատականի, անհատապաշտ մոտեցումն է իմս, ես ուզեմ լեզուն վերապրի, որտեղ ուզեմ ես շարունակել հայերեն խոսել մարդոց հետ, ծավագս, թորնիկս և այլն, բայց եթե ուրիշ չգա խոսող չեմ մտնում, ինչպես հիմա դժվարություն ունիմ գաղթալալու կրածներս, մարդոց որոնք նույնիսկ հայկական ուսումներով սպարին։ Ուրեմն այդքան, այնպես որ մահու գնաց հարց մնա, կամը պետք է ներ և շատ արագ կգնալալ փոփոխությունը։ Մեր սպասած են շատ ավելի արագ, որովհետև ասիկա ՅՈՒՆԵՍԿՕ-ի բաները կան, չափանիշները լեզվի վտանգվածության 9 տարբեր չափանիշներ, որոնք յուրաքանչյուր 6 ենթակա, ասենք, ջուրեր ունի։ Բայց անոնց մեջ են ամենակարևորները ճիշտ մեզի վերաբերողներն են։ Գսվիտ է այդ 9 պետք չէ, որ ցախողին որպեսի վտանգվի լեզուն, գրնա նույնիսկ 1 հատը լեզուն սպանել և գրնա միայն 1 սերունդի մեջ ընդել, շատ արագ, և 1 սերունդ 10-20 տարի է, թե 30 տարի է։ Ուրեմն TV մասին սկսինք խոսիլ, ուրեմն քանի հոգինոց շուգայի մասին խոսինք, քանի հոգի գետահայական դպրոց, չէ մտածեն, մտածեն այս մասին դրևս, եթե հայության տիվը 250,000 է, եթե 500,000 է, չաշվեցինք, սեպեք դե 250 և 500 միջև է, ադիկա պապական իրավաշտ թիմն է։ Ուրեմն կիցածի սամացային հոս ավելի մասնակետները կան, Լոս Անջելես քաունթի, ասենք ուսանողական բնակչության համեմատյուն 17/100 է, այսինքն բնակչության 17%-ը պետք է ուսանողը դրա դպրոցական դարիքի, 17 հենվար և կարծեմ 3 հենվար, չէ 5 հենվար, ուրեմն K-N մինչև 18, դրգել նա սխալի մեկ երբ երեկ դոգոսով, բայց ուրեմն այու սանողություն պետք է լա, նվազակույն 43, առավելակույն 86,000, 4,500 է, որ հայկական վարժերան կարաջախեն, ուրեմն հայկական վարժաններ ընդհանուր թիվը, ասկա բոլորն է, ոչ միայն ազգային վարժաները, 2013-13-10 դարվա մեջ այս նվազում արձանագրած է, որ տերևս անշուշտ եթե ուշադրությունը նեք, հոս 2007-2008-ի այդ դնդեսական դակնավին պատճարով ապական նվազատ է, բայց նորեն 4,500, եթե վարը տեսնեք, ասիկա միան 5-10,000-ն է, եթե 250 հաշվենք, 250,000, 5%-ն է, եթե 500,000 հաշվենք, 10%-ն է, գարելի ուսանողության։ Գարելի շուգան ես իմ մնացածներ, թուրս մնացածները 38,000 են, 81,000։ Իրի մենք նխոսինք, մնացորդացը ասոնք են, 38,000 են, 81,000, կոն է Լոս Անջելեսի մեջ կամ հարավային Կալիֆորնիա, սենք։ Ոկե։ Ես հոս որինակ մոնիմ այդ առաջ մեկ սերունդի մեջ այդքան առակ կերբով կադարվող փոփոխություն են, ասիկա Բուենոս Այրեսի հայ ուսանողներու թիվն է 79-ին, 2000-ին և 2009-ին, մոտ առավես մեկ սերունդ պիտի իսակ, չէ, 6400 են, 1200 իչն է, վիճակագրական օրեն ու պատասխանեկանի հայու 6400-ը 24,000-ի այնտեղի ասենք ժողովրդագրական դվյալներով, հայերու ընդհանուր թիվը, եթե 1970-ը առնենք որպես բեյսլայն և ասենք յուրաքանչյուր դարվա ժողովրդագրական աճումով ասենք աճով բանենք, ավելցնենք, պիտի հասներ 58,000-ի, ուրեմն հայկական դպրոց ծավակ ունեցող ընտանիքները պիտի ըլլային 79-ին 35%-ը,
Այսինքն հայ ընտանիքներու 35%-ը ավելին իրենց ավակները հայ գյուղերից կուղարկեին։ Այստեղի բարակային ինչպես էր ասենք 5-10 հայ։ Թերևս ավելի պետք է ասենք, որտեղ գտնա յուրաքանչյուր ընտանիք 2 ավակ, 3 ավակ լինա։ Մեկ սերունդի մեջ 35-ը միջազգը 5-ի։ Ուրեմն, եթե 79-ին 35-ը 100% էր, 81% իջածը, այսին 100-ն իջածը 19-ի։ Եվ հիմա այստեղ ասիկա գծարայի ինձի, ասելու համար չեմ գար ձեր այը խոսը։ Ասիկա գծարայի ինձի ասելու համար, որ լեզուն անկան կարևոր չէ գսեն ծուլումի և այլին։ Պաստա այստեղ է, նույն թվականներուն, նույն քաղաքի մեջ, 1970-2010 գաբույտ քիծը բան է, բսակներու համեմատությունն է, 100-ը սկսելով, համեմատական տիպ է, կանանչը մգրդություններու գնումքներու տիպն է, եթե վրան ավելցնեինք աջը, projected demographic growth rate, պիտի ելնար 140 և եղածը 20, այսինք 22, այսինք 100 բսակ և մգրդության դիմաց 30 տարի էր միայն 22 գուբադար։ Եվ երկուկը ծուկահեր են եք, թե ուշացություն եք։ 22, իսկ տպրոցները 19, չէ։ 9 դարվա դարպրություն կա, բայց սկրնա։ Իչմը այդ ազրավություն տարվա։ Ուրեմն այդ կան։ Ուրեմն ինչ է ծնողներու գեցվածքը վերաթանալով Լոս Անջելես։ Գամ ուզեմ, որ ձավարս հայրեն գիտնա, գամ հոգս չէ, հաճող ամերիկացի մը լալու համար ախլերնը գպավ է։ Ուրեմ են թանուր ասոր պաները գան, չէ, իեն տապաշանումները, ուրեմ են առաջին խումբ են, բաճարները ասոնք են, հայերան դպրոց կուղարգեմ ավելի պարձն մագարտարին էր ծողթը բրոցնը, որ սարս թե հաճող մարդըլա, թե ագիչմը հայրեն պասորվածըլա։ Եվ էլ չապես հայգան տպրոց ուղարգել ուզեմ, պայս տրամահան կարելիտյուն չունիմ, դարին 10,000 հայկան տպրոց, աբահով մտնոլորդի համար, աբաք հարսնացու պեսացու ընգերային շրջանակ, ոչ միայն զավագին իրենց ընգերային շրջանակը աբահովելու համար, կամ բետական տպրոց, կամ սեպական տպրոցներ, հիմա հոս խաճացևողնը հայկան ու թեր ուսությում, որսը չէ ինչու հայրենը պետք է ատկան սորվին կլուխ է, չիպավեր, ասված է, այսին լուրջ է ասիկա, մանկաբարդեզի մեջ, ինչու ատկան հայրեն բամեր սորվեց ու ծերեք, հետո կլուխը պիտի, ինչու որ գնշե մեր հանցանքը ուրեմն մերկով այդ միտումը գա, հագումը գա, միշտ հանցանքը պարտելու զնողներում հրա։ Դուն եմ վետք է կարգի դեկ հայերեն, ասիկա շատ կլսենք, դպրոցի մեջ, դպրոցի ինչ կրնան էլ, թե դան մեջ հայերեն չեն խոսիր, չէ, ես չինացի եմ, գինս լավ, էղավ, տիվեր ուրեմն, կանի հոգի են ասոնք, այս համեմադությունները, որոդև եթե մեկ խումպը ասկմը դած է, կանի հոգի է, որ ամբայման բիտի ուզեր այգան տվրոց ուղարգել, բայց 10,000 չի գրնարդալ, ամեմեկ սապի, կանի հոգի եմ, որ գարենակ մտածել ձրակիրներ, հայտակիրներ ասոնց մասին, յուրական չիր ինչ համար թյուն գազմ է, հայց նողներու որ դոգոս է պատրաստ բիլլար դարեգամաժ վջարելուս ենք 5,000, 3,000, 1,000, գիտնանք, չէ գիտեր, ինչու որով է դեպ 5,000-7,000 գրնակ ծախսել մի ութերնական ճաշկերիքներու երկիչ պերելու, 50,000 մեր ճաշկերույթը հյուրանոցներում է չնելու,
20000 միության փակին մեջ արմավենիներ դնգելու, ասես այս իսկ իրավ տվյալ է, ըստաչ եմ թե 20000 իրական չունեն ձեր բոլորը, բայց չէ ծախսեր 2-3 կամ 4000 հարցախոս մնելու, մարդ մասնակետը բերելու, հերացային են, հերացայնելու պետք էլ չգա խանութներում մեջ նստելու օգնան, ելելու մերագունքներ են, դպրոցականի, գրեցական նեղ շրջանակներ են, և տտնելու դագավին շնչող հայրին, ամեն գոմ հայրենը թերգի շնչի ամեն գոմ կալիցեք և դիտեսնեք։ Հետաքրքրական է, դպրոցական անտեսիմը MC-ին վարողը, անգլերեն խոսեր ընդհանրապես, վերջացավ անտեսը, դուրս ելանք և շուրջս ամեն մարդ հայրեն խոսեր, ծնողները, իրար հետ, ծավակները, մենք մեզ խապենք։ Ուրեմն, հետ եղերնիան արեմը դահայությունը, արդյունքն է, Օսմանյան շրջայան հիմնված հազարավոր դպրոցներ, ոնում էլ չտիկ չեմ կերված 2000-ից մոդեին, չեմ սխալի։ Պարսակույն վարժաններ կային, քոլեջներ նույնիսկ կային, համալսարանական մագարտակով, չէ ամերիկյան բանով։ Հիմնվեցան բազմաթիվ դպրոցասիրած կազմակերպությունների կողմէ, դպրոցասիրած այս ինչ, դպրոցասիրած այն, պատրիարքութեն են և այլն և այլն։ Մենք արդյունքն ենք Լիբանանի մեջ մինչև 70-80 հայկական դպրոցներ, 70-80-ական չէ, 70 դպրոց կամ 80 դպրոց, իշտ 78 երետ է չեմ սխալ իր առավելակում կիրա։ Ադոնգալ հիմնվեցան ուսակցություններու ոպենտմենի համասկայինի ճանկերով, առանց համասկայինի Ջեմարանին և Մելքոնյանին, նարգործականի, այսօրվան մեր խմպակիր կրող դնորեն ուսուցիչներում մեկ դոգոսը միայն կոյություն ունենար։ Ավելի մեծ տիվով հայության համար, թե իրուտեն կամ պոլիսեն, պոլիս 150,000 մարդ էր, բայց Օսմանյան աշխատողները 2 միլիոն, ինչ որ։ Բերութի հետ բախտարելով, ինչպես 7-8 դպրոցով պիտի հասցնենք ուսուցիչ խմպակի կրող կանա, ուսակցությանը պատմությունը գարտալու կարող ուսակցական գործիչ։ Ոչ ուսակցությունները կմտածեն այդ տարողության նախաձեռնություններով մասին, ոչ համասկայինի Ջեմարան կա այստեղ, հանդես մատիսով դիոլակ։ Ռուբենտմենը անոքոն է, հստակ իմացուցած են, որ ոչ դպրոցներու կհավատան, ոչ են Հայախոսության, այլ Հայաստանը գետրոն ունեցող ըսպյուրքիմը, չէ լոր չորեն դպաստարգին ասիկա, արջիոր բերս Հրկատյանի մենք բանգար մարցազրությում։ Որ շատ պարի, բայց միայն 40-50 տարի գրնա թիմանալ առանց լեզվի։ Եղածը գմնա, գան դպրոցներ, դիստեք ինչու գան, որովհետև իրենք Հայախոս մտավոր մշակներ ունին, կուհացնելու համար, կամ փաստել նաև դպրոցի բարակային, գիտեմ, որ օրինակ Նազար Նազարյանը հակառակ կենտրոնական վարչության հակառակը վերարգելուն չէ կստորակրեց, որպես հիմնադրամը սկսի։ Ուրեմն, հերանգարային հայի ազգը, ասիկա բան, մտավարժություն, եթե մեր աշակերտության տիպը, եթե 375,000 հայ էլ, ամիջին հաշվենք, ուրեմն 64,000 աշակերտ պետք է լինի հայ, ներգայիսկա 4,500, այսին 7% է։ Եթե բոլորը հայ լինեն, որ աշուտ հայկական դպրոցերթային անիրականացված պիտի լար, 100% պիտի լար։ Եթե 20% վիճրական զանգված մլար, 13,000 պիտի լինեն։ Սեբեք թե 10,000 դոլար լա դարեկան իրենց ծախքը, 45 միլիոն պիտի արժե, ներգայիս 650 միլիոն պիտի արժե, եթե բոլորը լինեն։ 130 միլիոն պիտի արժե, եթե 20% լինեն։ Եթե ասենք հիմնադրամը ստեղծենք, որ ծարին 10% շահերը և ադոք բոլորը ծրի, ասիկա շուտ իրապաշտպամը չէ, որպեսի պերսպեկտիվ ունենանք, չէ։ Առաջին բարակային 450 միլիոն դոլար պետք է, երկրորդին 6,566 միլիոն և երրորդին 1,3 միլիոն, ինչու գսեմ ասիկա, հեմ պիտի դեսնեք, ինչ կարելի են էլ, հայկական դպրոցները կարելի է մասնակիտացնել հայրենակիտական ազգային գրոնական ընտրանի մը պատրաստելու։ Անել է 20%, եթե պետք է 15%, բայց ուսուցիչներ մտավորականներ ել են այնտեղ, ոչ թե ամբողջ հասարանը մեկ հոգի անգամ չկարենա շնորհքով տեքստ մտրել։ Պետական դպրոցներու մեջ թերևս ներդրում կատարել ամեն 1 միլիոնը, որ նվիրենք պետական դպրոցին, ինչ ունելու language labs, ուսումնական քիրքեր, քիրք, ուսադեսողական նյութեր, հատկացումներ ունենք lobbying, school district, DA, քաղաքապետարանի ընտրություններում, որտեղ քվեարկելու ադեն ետ ու քա դիգա։ Ուսուցչական պատրաստություն նվիրել հայերենի դասախոսներուն,
Բեդագան դպրոցները հայ ծնողներուն կարողջություն ռոպագանդան էլ, որտեվ քանի հազար գա եւ միայն 700-ը հրգած է, չէ՞։ Ուրեմն այդ 1 միլիոնը քանիով կպասմապատկվի, ասենք multiplier, leverage factor որ գա, թերևս մյուս 120-ին համապատասխանել է։ Չմսեր մեկը կոցենք մյուս ունենք, բայց պետք է ամեն գողմեն մոտենա։ Չարտերները քանի հատ պետք է, բայց նորեն ունալ, եթե չարտերը ներսուզում, այսինքն immersion system-ը անպայման պետք է, լետը ոչ ծանոթացավ, հայ ու եփնած Ֆեթուլլա Գյուլենի մասին պետք է արմա խոսենք Թուրքաս հերոսը որ 100-ը ավելի դպրոց ունի բոլորը գվճարեն մենք եւ դուք մեր տաքսերով չէ չարտերներ են գամ հրյաներ գամ փոխական դպրոցներ որոնք չարտեր են գրելեն եւ քովի շենքին մեջ իրենց կրոնական ուսումը կշարունակեն ամիջապես հետո Ուրեմն ինչու 80% չվճարի պետությունը, կամ մենք մեր տաքսերով եւ հետո գետրանանք այս պատմությունակով սորվեցնենք։ Շապատորիա դպրոցներն նույն սխալ է։ Լուրջ ներդրումը պետք է, հսկա investment, բայց լուրջ մտածված, որտեղ շապատորիա դպրոցը ընդհանրապես լուրջ չի չարվում, բայց շատ կարևոր է, երբ որ շատ ավելի գսորվին հայերեն, քան շապատորիա դպրոցներում է։ Որտեղ ծածկը սորվելու համար գերտա եւ փորձով հայտնի է օրինակ Փարիզ մգնի կանոնով խմբակ կա ոչ մա 130 հոգի պատրաստած կամ հիմա 130 հոգի կա հոն 3 տարեկանին 17 տարեկան հայկան այդ շապատորիա դպրոց կացող անցմը կոնե համալսարան այն տասախոսը ուրիշ հայկան ուսում չես կացած այսինքն լրջը San Diego ճապոնական ծրագիր մգա որ շատ հաջող է նույնպես համալսարան երտան իրենց սպաները Ուրեմն pedagogan tgrotsi tragan gederi եւ աս վերջինն է եւ երկու վարիանտով ստացա։ Tragan gederi երկուսն չեմ ասել արավելությունները կամ չէ։ Ես պիտի նախնրեի բոլոր հայ ուսանողները հայերեն մարշալները եւ տապաչեն դեռ հանգարել եւ սա։ Կումարները։ Պետք է հայերեն մարշալները ավելի շատնան մեծնան բայց նաեւ պետք է մեր հայացքը դարձնենք այս կողմ որոնք են դրագանները, ակներև, obvious, ծրի է, չէ։ Գարելի ներդրումները բազմապատկիչ գործով ունեն։ Եվ ադիգա ինձ համ, այսինքն դերևս մեր քաղաքի համար իշմը դարինակ հապար մետրի, որ կարևարդյունը պիտի ժայն չի ես պետք է ներդրում ունեմ, անշուշտ պետք է, որ դեմ կուզ կուգոմ է թե, որ պիտի հրես։ Ոչ անգան ակներև գետերը, immersion program-ներն եւ հայտնի է որը քիչ UNESCO-ի մասին, ոչ թե դիգա մեկ շաբա բախտին էր թե նստին, բայց ամենն հիմնական գեդը քանի հոգի խոսել են ավելի խոսողներուն խոսվածին փնակավարը եւ խոսվող վայրերը ուր գխոսիմ առաջին լեզուս կամ մայրենի լեզուս ասենք, որտեղ առաջին երկրորդի հարցը գա որ իշխան է Մայրենի լեզուս եւ դիրական լեզուս են։ Ոչ դիրական մայրենի լեզուն եւ դիրական լեզու վրա դերն է։ Ուրեմն ուրդու խոսիմ եւ ինչի մասին խոսիմ։ Երբ գնահան չէ նյութերը։ Ոչ թե վայրերը։ Իսկ ինքը թատրիմ խոսել է որոշ նյութերի մասին, հոնե որ քուն նահան չի գլա։ Այլևս չեմ գտնա այդ նյութով հարաբերի ուրիշի հետ։ Եվ եթե շարունակեն immersion program-ները լալ, այդ խնդիրը պիտի լուծվի, որովհետեւ Imagine the խոսի բոլոր նյութերը մասին ուսան բաս։ Ըստ դիպածը նաև դուրս գալու խոշավորված լեզվեն, այն որ ես ասեմ compartmentalized language, որ լեզվական փամագա տերմինը որ դայգլոսիան է, որ չի համապատասխաններ ամբողջովի մեր բարակային, այն դրանով ասեմ compartmentalization, որտեղ ընկերային խավերը ավելի թեմատիկ փամն է։ Փոփոխությունը ինչ որ հին է, ինչ որ նոր է։ Իրական ցանկը բերելու լեզվին, ուրեմն քանի որ չեն դնա ռասկային հերոսների մասին խոսիլ, pedagogic դրոսի մեջ, չեն դնա հայերի մասին խոսիլ, այս դիպած պետք է խոսին իրական բաներ մասին։ Եվ դերևս sex education-ը դան հայերեն շատ մեծ բարիք մերած գլան։ Վճարում ուսուցիչներով վճարում։ Դուքիդ հայական դրոսները խեղճ գրակ վճարումներն են, հատկապես սիրողական սիրողական չէ ուսուցիչներուն մեկ մասը բայց ուսուցիչները սիրով է որ դնեն եւ
հիմնանալու։ Ուրեմն մեր վարժանները եւ բադսբարին այն իրավության ելին, որ դիտողներ չունին մեր ուսուցիչները։ Իրավունք ունին, բայց ամեն ինչ դիտողի մեջ չէ գտել։ Ուրեմն եթե հարցնեք, լավ, ես ցեզի պիտի փերեմ 200 հատ masters կամ PhD։ Եվ փոլորը փոխարինենք ասով։ Պիտի փախստան։ Եսեն, ես ասեմ նախտասեն դունս կանտես։ Պարսանեն քեխա։ Ուրեմն ոչ թե դիդրոս ճունին ադրամար ցածկուն ճալի որ դեր ուզենք որ ճունենան որովհետև դեք նպատակի հարցը դնողները չեն մենք ենք եւ ի վերջո շուգայի գազմություն ա զելուզածես հայ ուսուցիչը կամ հայերենի ուսուցիչը որ գտնա չինացումն արդա դեպքում ուրեմն պիտի երթա եւ շատ ավելի լավ պիտի կանցե սկուլ դիստրիկտեն ուրեմն շուգամը պիտի գազմավի Եթե անշուշտ որոշ տիպո պաշտոններ լան 40 դեղը, հա, իգանտը բրստանալ մեջ հաշված, ուրեմն այն բադանին, որ գսե, ես ուսուցիչ կուզեմ, լա, լայերեն նա կրնա նկատի ունենալ, ուրեմն կարելի է անոնց ծրագիր մգազմել, լսելով լավ, ես ձեզի վճարեմ մաստերսը, միան հայկական ես հայտակիրնալ վետ կա փոխչացնես, տեղը չվճարում չգա, ուրեմն ծևերը շատ են, մտածողը չգա, ասեմ ասեմ, ուրեմն, ասկան, Ես ողջունում եմ դիգենամ։ Ուրեմն դոկտոր Ավագյանը եւ ես պիտի խոսենք մնացորդած մասին եւ պիտի գաշնենք ձեր հետ գնդելս գործներում մեջ քոնե մեկ փոքրիկ ձևով ինչ թեր կգադարենք որպես բորդի անդամ, որպես ուսուցիչներ, հայ ուսուցիչներ եւ հայ ադմինիստրատորներ կարենանք այս հարցին օգտագործել։ Նախ սկսել եմ լավ ուզեմ դոկտոր Արմինե Գարբեդյանին ներկայացնել, որ մեր քաղաքի անդամները մեդենե եւ շնորհակալություն հայտնեմ դերթական խորհրդին հոս եկեղեցի, որ մեզ հրավիրած է այսօր ձեր հետ պաշնելու այս օրը։ Ուրեմն մենք մեր դրոցներում մեջ ունենք 7 դարբեր լեզուներ։ Քանի հոգի հոսքի դեր, որ մենք անգլերենը զատ 7 դարբեր լեզուներ կտասավանդենք մեր դրոցներում մեջ, ցերկերի դեր։ 7 դարբեր լեզուներ։ Ուրեմն մենք սկսած ենք 2003-2004 թվականին սպաներենով։ Եվ շարնագած ենք այդ ծրակիրը 2006-2007 թվականին հայերեն լեզու սկսած ենք։ Քիչ քիչ գիտի խոսիմ այս heritage-ը ինչ ասել է։ Ինչու heritage-ը դարձել է dual language։ Ուրեմն dual language-ը երկու լեզու ընդգզման ծրագիրն է, ճիշտ ասի։ Ընդգզման ծրագիրն է։ Երկու լեզու ընդգզման ծրագիրն է։ Եվ heritage-ը հայց ադոր դարձել միան լեզուն է, միան ժառանգություն որպես լեզու կսորվեցնենք։ Անոր մասին քիչ վերջը խոսին ինչպես այդ փոփոխությունը եղավ, որտեղ կարևոր մեկ բան մնա։ 2007-8 թվականներուն Korean լեզուն սկսանք սորվեցնել RD White Elementary թվրոցի մեջ։ 2008-9 թվականին ծնողներ մեզ մոտեցան և թապակ ունեին, որ գերմաներեն լեզուն սորվեցնենք։ Հավական աղմուկ հանեցին, հավական փափակը ունեին եւ գային աշակերտներ Glendale թբրոցներեն ներս եւ Glendale-ի թբրոցներեն դուրս ուրիշ դիստրիկտներեն, որ ուզեցին գերմանական լեզու սորվին, գերմաներեն սորվին, ուրեմն մենք սկսանք այդ ծրագիրը Franklin Elementary թբրոցին մեջ։ 2009 թվականին ավելցուցինք իտալերեն, սպաներենը
Naev eskesank yevror tdrotsim mej yev sharnagetsink kam hayragan lezun entlainetsink RD White tdrotsi mej yev Jefferson tdrotsi mej vor eskesav yev vazagetsin link at zrakir dual heritage manat sound forum kasharnagein kam heritage mej ein gvertsatsnen Հայց դուոլը սկսանք, 2010 թվականին ճապոներեն, կորեան և սպանիշ, կորեան ուրեմն երկրորդ թբրոցի մեջ սկսանք, Մոնտեսորի էլեմենտարի թբրոցի մեջ սկսանք, և սպաներենը եղավ երրորդ մեր էլեմենտարի թբրոցներեն երրորդ ծրագիրը սկսանք 2010-ին, 2011-12 սպաներեն սպաներեն տասարանը նաև ուրեմն անցավ իր հաջորդ տարին, ուրեմն սպաներեն տասարանը հիմա ունինք թոլ հերոսկուլի մեջ և հայսկուլի մեջ, սպաներերը որդը բսկիսվի լեզուներ որը սկսանք, հասած են աջաշագերտները մինչև հայսկուլ և մենք կրծած ենք բահել այդ երկու լեզվի ծրակիրը, ընկղման ծրակիրը գրծած ենք բահել և մեր commitment-ը, մեր նպատակը այն է, որ բահենք մինչև 12-րդ տասարան հայերեն լեզվի և մյուս երկլեզուներու ուրեմն ընկղման ծրակիրը և չվերջացնենք 6-րդ տասարանին, նա 6-րդ տասարանին գնալով 9-րդ տասարան հայսկուլի մեջ չշարնագենք, որտեղ այդ 2 կամ 3 դարիները գիտենք որքան կարևոր պիտի ըլլան։ Եվ հաջորդ դարիներում 12-13 սպաներեն սկսանք սորվեցնել, նաև Ֆրենկլին թբրոցի մեջ, և 14 դարիներում մեջը այս տարեշրջանը, այսինքն կորեան լեզուն բարձրացավ էլեմենտարի թբրոցեն, middle school, և հայերեն լեզուն առաջին անգամ ընկնելով թոլ middle school թբրոցի մեջ այսօր հայերեն լեզվի տասելույն, առաջին անգամ ընկնելով առաջին դարին։ Ուրեմն մեր դասընթացի ուսումնական ծրագիրին ձևը հետևյալն է, 50-50 գսենք, 50-50, ինչ ասել է Ադիգա, այդ լեզուները, որ հայերեն, ճապոներեն և կորեան լեզուները, որ դարերը դարբեր են, առաջին օրեն kindergarten-ի մեջ կսկսենք 50% օրվան 50% հայերեն լեզվով 50% անգլերենով կտասավանդենք։ Ասիկա գնամ ասել հայերեն թբրոցներում մեջ չլա։ Ուրեմն և այս 50% գմնա մինչև 6-րդ տասարան։ Այսինքն ոչ թե միայն հայերեն լեզուն կսորվին կամ հայերեն քրագանություն կսորվին, այլ նյութեր, թվապանություն, գիտություն, social studies, այս բաները։ Քիչմա առաջ բարոն Ինջեջիկյանը գսերտ է օրինակի համար գարկմը հայեր դասարդներ, որ նույնիսկ հայկական դպրոց կերտան, չեն գիտեր հայերենը գարկմը պարելու North Pole, հյուսիսային պեր կամ Equator, գարկմը պարել, որ չեն կործածվիր, չեն գիտեր, մեր աշագերտները, մեր նպատակը այն է, որ գարենա մեր աշագերտները գիտության կիրկմը վերցնել և գարտալ և գարենալ հասկնալ այդ պարերը, թերթը վերցնել և գարենալ հասկնալ այդ հայերենով կրված թերթը։ 90-10-ը մյուս լեզուները, ֆրանսերեն, գերմաներեն, իտալերեն և սպաներեն, առաջին օրեն մանկաբարձի մեջ 90%-ը target language լսենք, այդ լեզուն, որ կսորվին օրինակի համար ֆրանսերենը, 90%-ը առաջին դարիները ֆրանսերենով է, 10%-ը հայերենով, անգլերենով է, և գբարձրանա մինչև որ 6-րդ տասարան 50-10-ի դեր, ըլա 50-50։ Ինչպես որ քիչ առաջ լսեցինք, ծնողներ ունինք, որ մտահոգ են, սկիզբը մտահոգ կլան, գսել անգլերենը պիտի
բիլիգարենան հասնիլ, կամ ասկայն դապեր նյութեր բիլիգարենան սորմիլ, բիլիգարենան ըմպրնել, խերկերնի մեջ բիլիգարենան բահել, գսեն, գսկի ասի։ Քիչ վերջ եթե արիտ ունենանք, գրնանք ձեզի ցույց տալ փաստը, որ ոչ թե գրնանք սորվիլ, բայց իրենց համար, ադիգա իրենց ուղերի մշակման համար մեծ առավելություն մնե։ Ուրիշ նյութեր սորվելու համար մեծ առավելություն մնե։ Հիմա է, որ գրնան այդ լեզուները սորվիլ, շատ լավ, ձևով, և իրենց մյուս նյութերուն վրա գաստե ծրագան ձևով։ Ադիգա է, որ մենք կփորձենք միշտ հիշեցնել մեր ծնողներուն հայ լեզվի մեջ կամ մյուս լեզվերու մեջ, որ այս իրենց երկրորդ լեզուսորվիրը, երրորդ լեզուսորվիրը, հակառակ որ առաջին դարիները թերևս պիտի ըսկա ծնողքը, որ դունի մեջ դժվար է, թասնելը դժվար է, թերևս անգլերենը ուրիշ աշակերտի չափ լավ չի գիտել առաջին դասարանին, բայց մեր Քիծածը այն է, որ դարիներ ետ այդ աշակերտը անգլերենը շատ ավելի լավ պիտի գարենա ըմբռնել, քան թե այդ անգլերեն խոսողը, որ միան անգլերեն սովորեցա։ Ասի իրականությունն է։ Եվ ունենք մենք գաղտնի ծնողներ, որ ասած են, մենք ասած ենք, ինչ պետք կգա, մինչև վեցերորդ կփավե հայրենա։ Կամ քրել գարտարքիդ նան է, ապքայնով ալ գրնանք փավարարվիլ։ Մեր դեսագետը այն է, որ այդ փավարա չէ։ Եվ մեր պատճառները ասեմ թե, որպես թբրոցի խորհուրդի տնորեն կամ անդամ, կամ որպես մեր տնորենուհին Jefferson Elementary թբրոցին, մեր նպատակը հիմնական նպատակը գրնա քիչ մը դարբեր ըլլալ, քան թե բահբանել հայ լեզուն։ Բայց եւ այնպես հավելյան առավելություն մնե ասիգա, լավ ավելորդ ասենք թե առավելություն մնե, շահ մնե, որ նաև հայկական լեզուն կբահե, կպաշտպանե հանրային հայկական դպրոցներու մեջ, որովհետև ասեմ մենք ինչու սկսանք այս ծրագիրները։ Մենք սկսանք այս լեզվի ծրագիրները, որովհետև մեր աշակերտության թիմերը կլերկելի դպրոցներու մեջ կբաքսեին։ Եվ քաղափար հղացանք, շնորհակալ որ եթե գարենանք քրավել աշակերտներ, որ ծնողը գուզեն այլ լեզուներ սորվին, գրեդել բիրիքան, գրեդելի դպրոցները բիրիքան, LAUSD-ն բիրիքան, Burbank Unified-ն բիրիքան, Pasadena Unified-ն բիրիքան, եվ բիրի արդանակրվին։ Դուները պետք է փոխադրեն գրեդել։ Ինչպես։ Ընդանիքներու դուները գրեդել պետք է փոխադրեն։ Չէ, առանց փոխադրելու դուները, մենք ուրեմն իրենց, մենք դա պերմիտինը առնենք, ուրեմն առանց դուները փոխադրելու, որովհետև գլենդերի դպրոցները հատուկ մեկ ծրագիր ունի, իրավունք ունին այդ աշակերտը գլենդերի դպրոց կար, եթե նույնիսկ գաբրի Պասադենա, եթե նույնիսկ գաբրի Լակնյադա, ուրեմն այդ օրենքը շահագործելով, մենք օդար դիստրիկտները permit վսեն, հրաման առած են իրենք, իրենց դիստրիկտը, և մենք մեր դիստրիկտը հրաման դրած է, որպեսի մեր աշակերտները ըլլան։ Ուրեմն, այս է, ուրեմն ուզեմ ծույց տալ օրնակ, եմար Jefferson դպրոցի մեջ, այս 1997-98 թվականին, աշակերտությունը Jefferson դպրոցի մեջ, իջաձեր, մինչև հասաձեր 450-ի չապ 2006-07-ին, և որ մենք ներկայացուցինք հայրեն լեզուն։ Այս պատկերը մյուս դպրոցներու մեջ ագալելի է դեսնել մյուս լեզվի ծրագիրներու համար։ Նույնը R.D. White դպրոցի մեջը, և որ սկսավ քիչ մը իջնել, բաքսիլ թիվերը,
ավելցուցի, երբ որ հայրեն ծրագիրը ներս մտա, կրցանք ավելցնել Թիբերը։ Ուրեմն, բաճառները, բաճառներեն մեկը, դարիներ առաջ, այս էր, իրականությունը այս էր, վիճակը դպրոցին ներեր, գարտը դպրոցներն էին, որ դիտի փակվեին, մեկ օրինակ դամ։ Franklin Elementary դպրոցը, այդքան աշակերտության Թիբերը ծածած էին, մի քանի հավիր միան հասած էին, որ պիտի չի կարենայինք, լյուքականցևով, բուջեիցևով, պիտի չի կարենայինք բացվահել այդ դպրոցի թուրները, 200 աշակերտով չենք կրնար այդ իրավներ, եվ որ ուրիշ դպրոցներ ունին 800 աշակերտներ։ Ուրեմն այդ դպրոցը դարիներ վերջ այսօր նույնիսկ միան անգլերեն kindergarten չունի։ Ամեն Franklin մտնող աշակերտները պիտի զադեն dual immersion, պիտի զադեն կամ ֆրանսերեն, կամ իտալերեն, կամ սպաներեն և կամ ֆրանսերեն։ Ասենք, հոս ուզեմ հիշել, որ միակ district-ն ենք բոլոր Ամերիկայի մեջ, որ այս տեսակ ծրագիրներ ունենք այս չափով երկրորդ լեզուն սորվեցնելու։ Ասենք, ես հիշեմ, որ մեզիկը սվեր, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես, չէ՞։ Եվ ազ հավատքով է, որ մենք կշարնանենք այս ծրագիրը մեր դպրոցներու մեջ։ Academic benefits to students. Ուրիշ մյուս լեզուն, որ ասի պատճառներ են մեկը, որ ներկայացուցած են այս ծրագիրը, օգուտը աշակերտներուն, իրենց մտքի մշակման վերաբերյալ, իրենց արդյունքը մյուս նյութերուն և դասերուն մեջ։ Լավ, ասի մեր աշակերտներու ուրեմն աշխատանքներ են մի քանի են դասարանի մեջ։ Ուրեմն պատմությունը գուզեմ մեկ վարգյան վրան շեշտել։ Մենք դարիներ առաջ ունենք, դարիները ի վեր ունենք հայսկուլի մեջ, Glendale High School-ի մեջ և Hoover High School-ի մեջ, հայրեն լեզու ունին, կսովեցնենք as a second language, որպես երկրորդ լեզու։ Արգեզատ հայրեն լեզուն, երբ որ սկսավ Jefferson Elementary դպրոցի մեջ, ինչպես որ հիշեցի քիչ առաջ, որպես heritage սկսած էր, այսինքն որպես ժառանգային լեզումը հայ աշակերտներու համար, որպես իրենց լեզուն պահել և ավելի լավ գիտնալ, մեկ պահել օրը և այդքան։ Եվ ես այնցնաբես շատ չապազանց ուրախ եմ և քոհ եմ, որ գրցանք այդ heritage լեզուն dual immersion-ի դարձնել, որտեղ ես երբ որ նայեցա մյուս լեզուներում և տեսա, որ մյուս լեզուները ավելի արժեք դրված են dual immersion-ով, և հիմա սիրտս շատ ավելի քոհ է, որ հայրեն լեզուն dual immersion է, մյուս վեց լեզուներու հետ։ Եվ սկիզբը միայն Jefferson Elementary մեջ էինք, և ինչպես որ հիշեցի, 2009 թվականին երկրորդ դպրոցի թուրերը բացինք, և RD White Elementary դպրոցի մեջ նաև ունինք հայրեն լեզու դասընթացներ։ Ասեմ, որ այս պրմետի չարտի մեջ, որ ասպատկերը ցույց կտա, օրինակ եմա, որ դոգոսը մեր երկրորդ լեզվի աշակերտներու դոգոսը ուր դեր են, որ շրջան են մուկա։ Կերմաներ, ասպես մենք, ուրեմն, աստեղը կերմաներ են լեզուն մեկ ատնայիք, ես եթե բզդիկ էրոն գտեսնեք, կերմաներ են լեզուն, հոս երբ որ իչնեք գտեսնեք, որ 61 դոգոսը այս լեզվի աշակերտության գլենդելի թուրսեն ուկատ։ Բայց պաղտանենք ադիկա հայրեն լեզուի։ 3 դոգոսը, 6 դոգոսը մոտավորապես միայն գլենդելի թուրսեն է։ Դիմենդը շատ է գլենդելի մեջ, դիմենդը շատ է գլենդելի մեջ, և մենք ունինք սպասող ծնողներ, որ իրենց կարգը ըլլա այս թասերուն մեջ։
Ներողություն, սահմանափակում գա դոգոսի, որ դոգոս մի ընկերնա դուրս է մնալ, պուտ պերմիտ չկա։ Հիմա քո հիմա չիլա։ Այս ինչպես ուրեմն չգնա 100 դոգոսով հայաշագեր դալ եւ նանք են դուրս են գալ։ Ուրեմն այսպես ասեմ, եթե մեծ ցանկություն ունի այս ծրագիրներն մեղում մեջ լալու կորեան լեզվի, նախապատվությունը գդրվի գլենդերի աշակերտի։ Հետո եթե դեղ լա, էլ է USC-ն աշակերտ նգարնենք, որովհետև մեր բադացխանանդությունը առաջին անգամ գլենդերի աշակերտության է։ Որովհետև ասեմ, թե օրվան մեջ ինչպես թասընթաց կպիտի լա, դոկտոր Ավագյանը պիտի պացադրե ավելի ճիշտ ուսումնական ծրագիրը, ես ընդհանուր քաղաքարը պիտի դամ։ Ուրեմն, պարզապես ուզենք հիշեցնել փոքրիկ հիմը, ուղեղը, ինչպես կսարքվի, կմեծնա և որքան ավելի, որքան կարևոր է երկրորդ կամ երրորդ լեզու գիտնալը։ Gray matter, viscosity, develop a lot. If aravelutuner shaden, what adi urish megramdernang neuroplasticity masin kwasi. Challenges and considerations. Inch desa tushvalutuner aistrakira garna unenal. If inch panel magadi betke arneng. Ureman. Ասեմ, թե դժվարություններն մեկը այն է, թե երբ որ դպրոցի մեջ, Jefferson դպրոցը օրինակ առնենք, երբ որ դպրոցի մեջ ունիս գես դպրոցը, որ հայերեն և անգլերեն կսորվի, և գես դպրոցը անգլերեն միան կսորվի, եթե ուշադիր չլանք, գրնա այդ դպրոցի մեջը նեղությունները ստեղծվի։ Ես երկու շաբաթ Monte Vista Elementary-ի դպրոցի մեջ էի, որ կորեան լեզուն կսորվեցնեմ։ Այդ կորեան լեզու, որ երրորդ դասարանն է հիմա, այսօր նույնիսկ և երեք շաբթի օր նույնիսկ որոշում պիտի առնվի, այսօր նույնիսկ խոս կգա և երեք շաբթի օր Board of Education-ը որոշում պիտի առնի, որ այդ ծրագիրը Monte Vista-ի շարունակվի, կամ ուրիշ դպրոց պիտի փոխադրվի։ Որովհետև երբ որ հաջողություն կդանք աստրակիրներով, երբ լավ դժվարություն մնի ունենալ, որովհետև հաջողություն կդածենք, թիվերը շատ են, բայց դեռ նհասած է, որ այդքան ընդլայնած է դպրոցի մեջ այս ծրագիրները, որ պետք է նայինք հոնգրնանք ծկել այս ծրագիրը, ուրիշ դպրոց պետք է դանին։ Եվ այդ մեծ հարցեր է երևակայ է, թե այսօր քու չորրորդ դասարան զավակը, ասենք թե չես գնալ այս elementary դպրոցի երթակ և ուրիշ դպրոցի երթակ։ Այս տեսակ հարցեր կան, որ հիմա մենք կթատենք, որ հիմա մենք կնայինք, որ և եթե այն հարցը չգա, այդ հարցերը կան, թե այս դպրոցի մեջ ռիսորսները որու գերթա։ Օրինակ համար Monte Vista Elementary մեջ էի, ծնողները մեկը ասավ, որքան բյուջե կնվիրե նահանգը Կորեան սորվող աշակերտներուն, որքան կնվիրե անգլերեն միան սորվող աշակերտներուն։ Այս տեսակ հարցումներ և նուրբ հարցեր կան, երբ որ կփորձենք դպրոցի մեջ այս ծրագիրը ստեղծել։ Ուրեմն մեզի կմնա, ծնողներուն կմնա, որպեսզի միասին աշխատենք և ինտեգրեյշն ունենա։ Ինչպես կսենք ինտեգրեյշն։ Միացում ունենա երկու ծրագիրներու մեջ, որպեսի ծնողները իրար գիտնան, իրար ճանչնան և ադսկացումը չլա, որ մեկը ավելի ունի, մյուսը ավելի քիչ ունի, մենք ինչու այս բյուջեն չունին կամ այս tutoring service-ը չունին կամ ուրիշը ունի։ Սպոսանքին իրարու հետ կխաղանք, որ փոքրիկները կամ իրար մեջ շատ զատված են, ծնողները, որ ծնողական ժողովներ ունին, ծնողական միություններ ունին, English only-ն, անգլերեն լեզուն միան իրը ունի և ասենք այդ երկրորդ լեզվի ծնողները միան իրենց ծնողական միություն ունին։ Այս տեսակ նուրբ բաներ կան, որ անընդհատ ուշադրության պետք ունին։ Ուրեմն room to grow-ն անոր մասին է, որքան պիտի մեծնան, հետո ուրիշ մասն հարցը,
Գտնա լավ որ օրնակի համար երբ որ ունենանք առաջին երկրորդ փաստարաններ որ 25 հոգի ունին իրենց փաստարաններում մեջը երբ որ 4-րդ 5-րդ 6-րդ լան շատ գոգիկ ծևով աշակերտներու թիվը չի փաշնվի 4-րդ 5-րդ 6-րդ փաստարաններում մեջ այլ ադեմ մենք կսենք split guest փաստարաններ այսինքն 4-5-րդ փաստարանները միասին դնենք 5-6 միասին դնենք ասպեսակ մանրամասնություններ կան որ անընդհատ բնորոշումը պետք է ուշադիր լինի անոնք որոնք ուսուցիչ են եւ դրոսների մեջ աշխատում կլուբն իմ ծածկի շարժեն եւ հետո attrition հարցը կա այսինքն Զնողներ գլադեններ որ ուզեն իրենց աշակերտները իրենց ծավակները մինչև 6-րդ կամ 7-րդ կամ մինչև 10-րդ Korean lazy mentiona բայց ծավակը երբ որ 7-րդ 8-րդ 9-րդ լա ինքը իր միտքը ունի այլևս եւ իր քաղաքաններ ունի եւ դերս պիտի չի ուզե շարնագել այդ լեզուն հետո մենք ինչպես պիտի գարենանք կառավարել մեր թիվերը մեր հասարաներու չափը եւ այլն Ուրեմն վերջին բանը որ խոսին resources Նյութեր եւ քիչ առաջ հիշեցավ դոկտոր Գյուլյանի միջոցով որ նվիրատվություն մենք հայկական լեզվի վերաբերյալ ասեմ թե որևէ մեկ ծևով թուրսեն օգնություն չունենք Adichishtel. Եվ օրինակ դամ Գերմանիո կոնսուլան մեզի նվիրատվություն գնե։ Գրեթե ամեն տարի կոգնե բյուջե մը գներկայացնե մեզի, գործազեն քիրքերու եւ այլն։ Korean Mutual Maga, Korean American Organization of Northern LA. Բզդիկ Library-ը Սարկաձե RD White Chair, Capital Elementary Tabrotsi Match. Japanese Mutual-ներ կան ճապոնական, որ նաև ներդրում ունեցած են։ Գուփապակինգ եւ գգարձեմ, որ եթե ցերկ դվին, ցերկ դվի այս ծրագրին համար, Եվ քիչ մը գարենանք բյուջեն ծուրսեն, ոչ թե միայն գարավաութենեն, ոչ թե միայն թվրոցեն, գարենանք նյութապես օգնություն ունենալ, գրնանք քիչ մը ավելի լավ բաներ անել եւ ուրիշ դեր մը հասցնել այս ծրագիրները։ Կամիա, ուրեմն այս ձևով ես ավարտեմ իմ մասս եւ շնորհակալություն։ Նախնում եմ ասել անչափ շնորհակալ եմ ձեր հրավերի համար։ Իսկապես մեծ հաճույք է ինձ համար մեր ծրագրի մասին խոսելը, երբևէ առիթ ունեմ դրա համար։ Մանավանդ հիմա, որ արդեն 15 օր է, որ Jefferson դպրոցի նորենն եմ, եւ լինելով հիմա այդ դպրոցի մեծը, մտածում եմ, թե որևէ հնարավորություն կարողանամ ունենալ մեր ծրագիրը առաջտանելու, մեր ոչ միայն Jefferson-ի, բայց հատկապես Jefferson-ի համար, իհարկե միշտ այդ առիթից կօգտվեմ։ Շնորհակալ եմ բոլորից այս առիթի համար։ Ինչպես արդեն բավականին բացադրվեց մեր լինելի ծրագրի մասին եւ ամբողջովին կարիքը մեր հայ աշակերտներին տրամադրելու առիթը լեզու սովորելու ուզում եմ խորանալ թե արդյոք մեր երկլեզուն կղման ծրագրի մեջ ինչ է կատարվում եթե մեր դպրոց կար մեր դասարան դտնեք արդյոք ինչ կտեսնեք նախ ասեմ որ բոլորդ երբևէ ցանկանալ գալու եք մեր դպրոց տեսնելու մեր ծրագիրը խնդրում եմ համեցեք մեծ սրտով մենք ձեզ կբերենք մեզ ձեզ մեր դասարանները կանցկացնենք եւ դուք ձեր աչքով ձեր ականջներով կլսեք թե մեր փոքրիկները Ամերիկյան պետական դպրոցի պատերի մեջ ինչպես գեղեցիկ հայերեն լեզուն հնչեցնում են եւ իրենց խոսքերը եւ արտասանությունները եւ ամենօրյա իրենց ուսուցիչների հետ խոսակցականի մեջ ոչ մենակ դասը ընթերցալու ժամանակ, բայց նույնիսկ ուսուցչի հետ խոսակցության մեջ։ Ուրեմն մեր դյուրը մերժում ծրագիրը ոչ մենակ հայերենի
ամբողջովին ջուրամրժան ծրագիրը, որը բավականին ուսումնասիրված ծրագիր է լեզվագետների, լեզվաբանների միջոցով, դրա իմաստն է, որ օրվա 50% աշակերտի օրվա 50% լինի այդ նոր լեզուն սովորելու մեջ, և մյուս 50% սովորական դպրոցի լեզվի մեջ, մեր օրինակում 50% լինում է հայերենով, 50% անգլերենով, և երբ որ ասում եմ 50%, իսկապես 50%-ը, նշանակում է այդ վայրկյանից, որ ուսուցիչը հանդիպում է աշակերտին բակում շարքի մեջ, սկսվում է հայերեն խոսակցություն, բարի եկաք, քայլեք բոլորը շարքի մեջ, ասենք մեկին ձեռք մի տվեք, մի վազեք և այլն և այլն, մինչև որ օրվա կեսը, որ իրենք հանձնում են աշակերտին մյուս ուսուցչին, որը իրենց անգլերենով է դասավանդում, և նույնիսկ այդ երկու ուսուցիչների մեջ խոսակցությունը իրենք երբեք լեզուները չեն փոփոխում, ուրեմն կլինի, որ եթե ես հայերենի ուսուցչուհին եմ, և ասենք դոկտոր Խարպետյանը ինձ անգլերենի ուսուցչուհին է, երբ որ ես իմ աշակերտներին հանձնում եմ իրեն, ես հայերենով եմ խոսում, ինքն անգլերենով է պատասխանում, որովհետև նպատակն է ծրագրի, որ այդ երեխան միշտ տեսնի ամենաճիշտ օրինակը լեզվի, ոչ թե կտրտված, խառնված, մի քիչ էսպես, մի քիչ այդպես, որ բոլորս էլ այդպես ենք հիմա խոսում, սո դրա համար ջուրամրժան իսկապես բավականին օգտակար և փոփոխություն ցուցաբերող ծրագիր է, որով աշակերտը ամբողջովին ընկղմված է այդ 50% օրվա ընթացքում մաքուր և իսկապես ակադեմիական բարձր մակարդակ ունեցող լեզվի մեջ։ Հիմա այժմ մեր դպրոցներում արդի այդ ծրագիրը մինչև 4-րդ դասարանը, ուրեմն մանկապարտեզից մինչև 4-րդ, և ամեն դասարանի մեջ ունենք 2 խումբ, ուրեմն 50 աշակերտ, 2 kindergarten, 2 առաջին, 2 երկրորդ, և այլը Jefferson-ում մինչև 3-րդը dual immersion-ը, և արդեն լսեցիք, որ Jefferson-ում ունենք հայերեն որպես ժառանգական լեզու, որ դա 4-րդից բարձր աշակերտներն են, և դա հիմա արդեն Atul Middle School 7-րդը դասարանում են։ Ուրեմն, dual immersion ծրագրի շատ կարևոր հատկություններն են, որ բնիկ անգլերեն խոսող և ոչ բնիկ անգլերեն սովորող աշակերտները իրենց համար այդ առիթը լեզու սովորելու լիովին միաձուլված է, այդպես չի, որ ասենք աշակերտը պետք է մեկ լեզուն իմանա նախկին նախորոք այս ծրագրի մեջ ընդունվելու, մենք տարիների ընթացքում ծրագրի մեջ, հայերեն ծրագրի մեջ ունեցել ենք Ֆիլիպին աշակերտ, որ ծնողները հետաքրքրված էին ինքը բոլորովին հայ, ոչ մի գիծ չկար իրա մեջ, հիմա ունենք RDY-ում ծևամորդ աշակերտ, որ հետաքրքրված են ծնողները, ուրեմն մեր ծրագիրը բացեց բոլորի համար, պետք չէ, որ անպայման երեխան հայ լինի կամ հայախոս լինի կամ ծնողը հայախոս լինի, և դա մի առավելությունն է, որը ուզում ենք բոլորը տեսնենք, որ սա ինչքան արժեքավոր լեզու է, ինչքան գեղեցիկ լեզու է, և ցանկությունը ստեղծել մարդկանց մեջ հետաքրքրվելու մեր հայոց լեզվի մեջ։ Մեր ծրագիրը իհարկե dual immersion ծրագիրը արդեն ասեցինք իսկապես տարբերություն է թողնում երեխայի ակադեմիական նվաճումների մեջ, երբ որ նայում ենք իրենց կատարածներ, ասենք հիմա 4-րդ դասարաններ ունենք, և նայում ենք իրենց նահանգային թեստավորման պատասխանների մեջ, և ինչքան համեմատած աշակերտները, որ պարզ մենակ միայն անգլերեն լեզվի ծրագրի մեջ են, համեմատած դրանց մեր աշակերտները շատ ավելի բարձր թվանշել են ցուցաբերում, և մենք բոլորս այս սենյակի մեջ նստած և մեր հայ ազգը լինելով, որ բոլորս ամենաքիչը 2 լեզու գիտենք, որ մանքս շատ ավելի շատ, մենք շատ լավ գիտենք, որ ինչքան ավելի շատ լեզու գիտենք, այդքան ավելի հեշտ է մեզ համար նոր նյութ սովորելը, որև է նյութ, որով մեկ լեզվից, մյուս լեզվից օգտվելով մեր ուղեղի մեջ ճանապարհը գտնում ենք, թե այդ նոր նյութից գաղափար կազմենք բոլոր մեր կարողությունները ներս դնելով, դրա համար մենք դա արդեն տեսնում ենք մեր աշակերտների հետ, նրանք, որ 2 լեզվով առաջ են գալիս, իրենց ամբողջովին կատարումը շատ ավելի բարձր է, քան թե մյուսները, և իհարկե սովորելու մեկ այլ լեզու միջմշակութային առաջադիմում են տեսնում մեր աշակերտների մեջ,
մեր հայ աշակերտները մեր ծրագրի մեջ իհարկե գալիս են բոլոր հայերեն բարբառներից։ Եվ ոչ միայն, ասենք, արևելահայերեն, արևմտահայերեն մեծ տարբերություններ, բայց շատ շրջանային բարբառներից, որ մեր աշակերտները մեզ մոտ են գալիս։ Ուրեմն, որպես մի մանկապարտեզի ուսուցչուհի, երբ որ 25 աշակերտներ են մտնում, կարող ես 25 տարբեր ձև, տարբեր բառ լսես, ասենք, սառնարան, խոհանոց, ասենք, մեկը ասում է գուխնի, մյուսը ասում է չեչ։ Ուրեմն, ուսուցչի աշխատանքը ոչ միայն դա է, որ աշակերտներին հայերեն սովորեցնի, բայց այլ նույնպես օգնի աշակերտներին լեզուն կենտրոնացնել ակադեմիական բարձրամակարդակ ճիշտ հայերեն բառերը, ոչ թե միայն ինչ-որ շրջանային բարբառները, որ գործածվում են։ Մեր փոքրիկները 4-5 տարեկանները գալիս են շատ մանկական բառապաշարով, որ նորից են ասում, ասենք, գրականի հետ շատ տարբեր են։ Սա աշխատանքը չի միայն հայերեն սովորացնել, բայց ինչ-որ միջապով հայերեն, մյուս հայերենները մոռացնել, ճիշտ բառը չէ մոռացնել, բայց ինչ-որ չէ ուղղել, որպեսի երեխան իսկապես գրական մանկուր հայերենով կարողանա օգտագործի։ Եվ ուսումնասիրությունների մասին հիմա կխոսեմ, բայց մեկ բանը, որ կարծեմ մյուս սլայդների մեջ կա, մեր ծրագիրը, Գլենդելի հայերեն ընդգրման ծրագիրը, մենք դասավանդում ենք արևելահայերեն և պետական ուղղագրություն բոլոր ամբողջ ծրագրի մեջ, և երեխաները ինչքան որ բարձր դասարաններ են հասնում, արդեն սկսում են ծանոթանալ և արևմտահայերեն գրականության և մեսոպյան ուղղագրության նույնպես, որովհետև մեր նյութերը, դասագրքերը, որ մենք մեր ձեռքում ունենք, տարբեր տեսակների են։ Ուրեմն, ուզում ենք և մեզ համար շատ կարևոր է, որ երեխան ծանոթ լինի, թե հայերեն ունենք արևելահայերեն, ունենք արևմտահայերեն, ունենք գրականություն, որ շատ բարգավաճ երկու ուղղագրություններով, և դա մեզ համար կարևոր է։ Եվ ինչքան աշակերտը բարձր դասերան գնա, և հույսով եթե շարունակենք, մինչև մեր ավագ դպրոցները 11-12-րդ դասերան, մեր ցանկությունն է, որ աշակերտը կարողանա որևէ գիրք, որևէ վեբ վերցնի հայերենով և կարդալ, թե դա լինի արևելահայերենով, թե դա լինի արևմտահայերենով, և կարողանա խոսակցության մեջ ընտրությունը կազմի, թե որն է ուզում օգտագործել այդ վարկյանին, կամ պետք է օգտագործել այդ վարկյանին։ Ուրեմն, ուզում եմ մի փոքր հետազոտությունների մասին ասել, ճիշտ է, մենք անձամ մեր ծրագրի մեջ արդեն տեսնում ենք տարբերությունը, բայց 2000 թվականի Thomason Collier պրոֆեսորները, որ կազմեցին այս ուսումնասիրությունը, իրենք նայեցին այդ աշակերտները, որ անգլերեն լեզու սովորող աշակերտներ են, և տրված են տարբեր տեսակի անգլերեն սովորելու ծրագրերի մեջ, կամ ասենք միակողմանի, որ ասենք ամբողջ օրը մենակ անգլերենի մեջ են, կամ երկողմանի, որ անգլերեն և այլ լեզու են սովորում, կամ եթե իրենք ասենք օրվա մեջ կես ժամով դուրս են տանում և այլ դասարանում են, մեկ անգլերեն սովորում, տարբեր տեսակի ծրագրեր կա, և իրենց այս 14 տարվա ուսումնասիրությունը, ուրեմն իրենք սկսեցին աշակերտներ, երբ որ փոքր էին, հետևեցին այդ աշակերտներին, և սա ամբողջ Ամերիկայի շուրջն էր կատարվում, համարյա 40-50 հազար աշակերտներ են իրենք հետևել, 14 տարի հետո իրենք տեսան, որ այդ աշակերտները, որոնք սովորել են լեզու, dual immersion, այս երկլեզու ընկղման մեջ, միակ խումբն էին, որ տարիներ հետո, 5-րդ դասարանից հետո սկսված, իսկապես պաշտպանել են իրենց կարողությունները և իրենց հաջողությունները բոլոր առարկաների մեջ, համեմատած որևէ այդ ծրագրերի մեջ։ Ուրեմն, այդ կապույտ գիծը, որտեղ այդ ամենաները, դրանք այն աշակերտներն են, որ պաշտպանել են իրենց կարողությունները մինչև 12-րդ դասարան, երբ մնացածները բոլոր տարբեր ծրագրերի մեջ լինելով կորցրել են այդ կարողությունները ժամանակի ընթացքում։ Ուրեմն, dual immersion իսկապես աշխատող մի ծրագիր է, իսկապես կարելի է հավատալ, որ մենք ունենանք այդ նվաճումները, որ մենք կարծում ենք ունենանք, և մենք հիմա արդեն տեսնում ենք մեր աշակերտների հետ լինվանում։ Սա արդեն բացատրեցին, այդ խոսեցինք ծնողների մասին, որ
դժվարություններ ունեն ընդունելու ծրագիրը կամ իրենց բացատրությունները ունեն ծրագրերի մասին կամ հայերեն լեզու սովորելու մասին եւ այո ես ինքս հիմա լինելով այդ դպրոցում արդեն ունեմ ծնողներ ուրբաթուրը երկու ծնող օֆիսի մեջ նեին ասելով որ լավ հիմա արդեն գրեք կարդալ իմանում են էլ ինչ պետքա դրանից ավելի ուրեմն մենք շատերս էս հիմա մեր հաջողությունը մեզ շատերս գրել կարդալ երևի ասենք իմանում ենք խոսել երևի ասենք իմանում ենք բայց ինչպես որ մեծ Նահապետյանը ասեց եթե մի հայերեն թերթը ես չկարողանամ վերցնեմ եւ կարդամ եւ հասկանամ թե ինչ է կատարվում եթե ես հայերեն դասագիրքը գիտության կամ պատմության չկարողանամ վերցնեմ եւ հանգիստ ձեւով կարդամ եւ հասկանամ թե ինչ եղավ որովհետեւ մի օր ես իմ զավակի դասավորացնեմ ես ինչպես կարող եմ ինքս ինձ հայերեն անգլերեն երկլեզու խոսող համարել մեր ծնողների համար շատերին լավ հիմա տատիկին պապիկին մի հատ happy birthday գրեց հայերեն լավ հերիքա հերիք չէ եթե դա է նպատակը ծնողի ավելի լավ չլինեն մեր ծրագրի մեջ շատ ավելի տարբեր ծրագրեր կան որ կարող են նրան հայերեն սովորել մեր ծրագիրը դրա համար չի եւ ծրագրի մեջ ընդունվելուց առաջ բացի դիմունագիրը գրելուց եւ այլը բոլոր ծնողները պարտավոր են որ մինչեւ իրեն դիմունագիրը ընդունվի դիստրիկտի օֆիսը պարտավոր են մեր մասնագետի մեր հայերեն ծրագրի մասնագետի հետ դպրոցը թուր անցկացնեն երբ իրեն գալիս են դասարանները մեկ-մեկ տեսնում են եւ իրեն բացատրում է թե ձեր երեխայի առօրյան ինչպես կլինի ինչ կդասավանդվի եւ այլն եւ դա տեսնելուց հետո որ ծնողը համաձայնագիր է դնում ես հետ որ ես դա եմ ուզում բայց նորից ինչքան տարիներ առաջ այն գնում երեխան հասնում է 3-րդ 4-րդ եւ որևէ խնդիրները իրենց հասկանալի են ես էլ եմ ծնող եւ հասկանալի է որ իրենց անգլերեն ինչ կլինի եւ անընդհատ մեր ուսուցիչները դա է որ եթե կարողությունը հմտություն ունես մեկ լեզվի մեջ կարող ես այդ հմտությունները անցկացնել մյուս լեզվի մեր զավակները հիմա շատերը գալիս են ոչ հայերենից հմտություն ունեն այդպես մի ձեւով ոչ էլ անգլերենից երկու կողմից էլ կար են ինչ որ չափով եւ դժվարանում է իրանց խնդիրը դրա համար մեր աշխատանքը երկու կողմանի է եւ իրենց անգլերենն ենք սովորեցնում եւ իրենց հայերենը ծնողների մեջ նորից խնդիր հարցեր են գալիս թե ինչ ձեւ կարող է ուղղել այդ ամեն ինչը բացատրի բազմանի եւ իմ պատասխանը իրենց միշտ է թե դուք որտեղից եք ես եմ իրենց հարցնում դե մենք Վարշավայից ենք, կամ մենք Հայաստանից ենք, կամ մենք ասենք Բերուց ենք։ Օկեյ, դուք որ դպրոց գնացիք, ի՞նչ լեզվով սկսեցիք սովորել։ Հա մենք հայկական դպրոց գնացիք։ Օկեյ, դուք ասենք արաբերեն գիտեք։ Այո, մենք ֆրանսերեն ենք սովորեցիք։ Օկեյ, երեք լեզու սովորեցիք, ձերով էլ ինչպես է։ Հնարավորությունը կա, կարողությունը կա, ուղղակի ինքը շատ մի ճկուն մարմինա եւ երեխան զնվում է բոլոր լեզուների հնչյունները իր ուղեղի մեջ պատրաստ։ Նորածին երեխան 6000 հնչյուն կարող է արտահայտի։ Այդ իր փորձն է, տարիների փորձը եւ իրենց շրջապատնա, որ իրենց ստիպում է որևէ հնչյուններ արդեն մոռանալ եւ դուրս թողնել եւ կենտրոնանալ այդ հնչյունների վրա, որ կարիք ունեն։ Դրա համար հայերենով մենք ղն շատ հանգիստ ենք ասում եւ անգլերեն խոսողը չի հասկանում թե այդ ձայնը որտեղից է գալիս։ Բայց բոլորս ծնվել ենք նույն ձայնով, նույն հնչյուններով։ Ուրեմն ուղեղը ունի ճգնություն, ուղեղը կարողություն ունի փորձը եւ աշխատանքն է, որ բերի մեզ այդ աստիճանին։ Մյուս խնդիրը, որ կարևոր է, ծնողները կարծում են, որ օքեյ, սա իմ երեխան դասի կնստի, այս ամեն ինչը կանի հայերենով, հետո նորից նույնը պիտի կրկնի անգլերենով կեսօրից հետո, ոչ։ Կրկնում չի կատարվում, ոչ մեր դասերի մեջ։ Ու ինչը որ տեսնում եք դիոդոմերժնի մեջ, մեր ուսուցիչները աշխատում են իրար հետ շատ-շատ մոտիկ ձևով։ Երբ իրենք մտնում են, ասենք, մաթեմատիկայի մեջ Կալիֆոռնիայի նահանգի կողմից մենք պետք է այս չափանիշները պետք է անպայման սովորեցնենք աշակերտներին։ Հայերենի եւ անգլերենի ուսուցիչը կողք-կողքի նստած որոշում են, թե այս թեմաները հայերենով կդասավանդեք, այս թեմաները անգլերենով։ Ուրեմն եթե բազմապատկերը կսովորացնենք հայերենով, երբ որ հասնում ենք ավելի մեծ թվերի բազմապատկման շրջանա,
դա կանեք անդերը։ Սո երեխան ոչ թե դասը կրկնվում է իր համար, բայց դասը զարգանում է իր համար։ Հիմա երբ կողմանի կարողությունը ունի այդ դասը սովորելու, ոչինչ մենք չենք կրկնում, որով որպես պետական դպրոցներով մեզ չափանիշներ են տրված և մենք պետք է այդ ստանդարտները պետք է դասավանդենք, այդպես չէ, որ ասենք, լավ, հիմա այսի չենք ուզում անենք այս տարի, մենք այդ իրավունքն ենք որպես պետական դպրոցներով, սո ծնողը պետք է անպայման հավատա մեզ, որ մենք գիտենք, որ ինչ ենք անում, մենք իսկապես դրա վրա մեծ աշխատանք ենք տանում։ Այս անցյալ շաբաթ հինգշաբթի օրով իմ 8 ուսուցիչները, որ Գյուղնամրջենի մեջ են, և անգլերեն կողմը, և հայերեն կողմը, ամբողջ օրը իրենց ազատ ենք տրամադրել, ուրիշ ուսուցիչներ կային դասամ, որպես իրենք պատրաստության, վերապատրաստության մեջ լինեին մեր մասնագետի հետ աշխատելու հենց իսկապես սրա վրա, թե ինչ նյութեր ասենք գիտության մեջ կանենք հայերենով, ինչ նյութերը կանենք անգլերենով և այլն։ Արդեն միջավայրից խոսվել է առավելությունների մասին, երկլեզու լինելու դրանց մեջ արդեն չեմ շարունակի, սա արդեն բացատրեցի ձեզ, ինչպես ասեցի, մենք ունենք ուսուցիչներ, որ ամբողջ օրը հայերենով են դասավանդում, և ասելով դա, այս ուսուցիչները գործի են ընտրվել ոչ միայն, որով իրենք հայերեն գիտեն, բայց որովհետև իրենք ամերիկյան credential ուսուցիչների մանկավարժների լիցենզավորման ընթացքը անցել են, իրենք կարող են շատ հանգիստ ձևով անգլերեն դասավանդել և տարիների ընթացքում դասավանդել են, և հավելյալ դրա իրենք ունեն պատրաստությունը և ուսումը հայերեն դասավանդելու։ Ունեն ուսուցիչներ, որ Հայաստանի Բրյուսել լեզվաբանական ինստիտուտի ավարտողներ են մեզ հետ, որ իսկապես շատ լավ գաղափար ունեն ամբողջ հայերեն լեզվի մասին, ունեն ուսուցիչներ, որ հիմա Կալիֆորնիայի նահանգ ունի credentialing հայերեն լեզվի համար, որ դա են ավարտել, ունեն ուսուցիչներ, որ մեր հայկական դպրոցներ են հաճախել այստեղ տարիների ընթացքում և ամրապնդել են իրենց հայերեն լեզվի կարողությունը և մեզ մոտ են։ Ուրեմն ճիշտ է, դժվար է մեզ համար ուսուցիչ գտնելը, որը զարմանալի է լսելու, որով մենք այնքան շատ հայ լեզվի մանկավարժներ ունենք, որ շատերը կան ինձ տարիների ընթացքում զանգահարել են, բայց իրենք Կալիֆորնիայի նահանգային լիցենզավորման անցում չեն արել և առանց դրա պետական դպրոցներում չեն կարող ընդունվել։ Սո մի աշխատանքը, որ շատ-շատ լավ կլինի կատարել որևէ համալսարանի հետ, և մենք մոտեցել ենք համալսարանին, եթե ինչ-որ մի ձևով իրենք կարող են օգտակար լինել մեր հայ մանկավարժները, որ օտար երկրներում արդեն ստաճարած տարիների մանկավարժներ են, կարողանան այստեղ սիստեմ անցնել ինչ-որ մի արագ ձևով, որպեսզի մենք կարողանանք օգտվենք իրենց մեջ, բայց նորից դա կապ ունի, դա աշխատանք է, որ համալսարանները և Կալիֆորնիայի նահանգային սիստեմը պետք է ընդունի, մինչև որ մենք կարողանանք իրենց մեզ մոտ բերել։ Սա արդեն ասեցինք, սրանք այս սլայդը մեր նոր ստանդարդները, ամբողջ Ամերիկայում նոր ուսման ստանդարդներ կան, կոչվում են Common Core State Standards, և լեզվի կողմից, լեզվի գրագիտության կողմից ուշադրությունն է ընթերցանության, գրավորի, խոսակցական լեզվի ունակության և լեզվագիտության վրա, և մենք արդեն սկսել ենք հայերեն ծրագիրը լինելով առաջինը դիստրիկտի մեջը, որ արդեն նայել է այդ բոլոր նոր ստանդարտներին և համեմատական կազմել ենք, թե հայերեն լեզվի չափանիշները և այդ նոր ստանդարտները ինչպես են համեմատվում, և մենք աշխատել ենք Հայաստանի գիտության, կրթության և գիտության նախագահության հետ այնտեղի չափանիշները բերելով և համեմատելով, որ լեզվի զարգացումը անցնում է ինչպես, որ պետք է լինի, ոչ թե մենք նայելով, թե ուսուցիչ ինչ է սիրում դասավանդել հայերենի մեջ։ Իհարկե, ինչպես ասեցին, մեր քանի որ 50%-ն է օրվա անցնում հայերենով, ոչ միայն լեզուն, բայց մյուս առարկաներն են, ուրեմն մենք դասավանդում ենք հայերենով մաթեմատիկան, գիտությունը, պատմության դասերը, և դասարանում ուսուցիչը երբեք լեզուն չի փոխում, ինչպես ասեցինք, երբեք չի թարգմանում, երբեք չի թարգմանում ուսուցիչը, և քանի որ դասարանները այդպես են կազմված, աշակերտները իրար են օգնում,
թարգմանության մեջ, բայց ուսուցիչը մշտականորեն պահպանում է իր ամենամաքուր օրինակը պարզ եւ հովանդակ օրինակը հայերեն լեզվի։ Իհարկե բացի գրավոր եւ ընթերցանության աշխատանքներից մենք միշտ մշակույթ ենք բերում մեր բոլոր աշխատանքների մեջ, տեսնում եք մեր մանկապարտեզի աշակերտներ Արշե Գորկի նկարը, դա մեր մանկապարտեզի աշակերտներն են պատրաստել։ Եվ մաթեմատիկայի դասերը հայերենով։ Եվ պետք է ասեմ, որ իսկապես ինչպես ասվեց, մեծ խնդիրը մեզ նյութերի խնդիրն է, որով ինչքան աշակերտները բարձր դասարան են գնում, աշակերտություն կա, մեր լիստը սպասողների միշտ շատ երկար է հայերենի համար, միշտ 70-80 ծնող, որ ստիպած ենք ասենք սարի դեղ չունենք արդեն, բայց ծրագիրը առաջտանելու համար պետք է ծրագիրը լավ ծրագիր լինի, ծրագիրը, որ մենք բոլորս հպարտ լինենք դրանով։ Հիմա հասել ենք մինչև 4-րդ դասարան իմերժենի մեջ եւ շատ կցանկանանք օգնություն ունենալ, որպեսզի նյութերը իսկապես բարձր մակարդակի նյութեր լինեն։ Ինչպես ասեց Մեսնա Ամպելյանը, պարզ մի բան, հայերեն գրքեր գրադարանում։ Մենք մի քանի տարվա ընթացքում մեր մասնագետի միջոցով բերել ենք գրքեր, որ ծնողները, ասենք, իրենք առնեն եւ նվիրեն մեզ, բայց ինչքան հաճելի կլիներ, եթե որևէ մեկը մեր ամանքի մեջ ձեռքը երկարացնեն եւ ասել, գիտեք ինչ, մենք եւ Արդի Վայթին, եւ Ջեֆերսոնին ուզում ենք նվիրել մեկ հարկը, մեկ մի մասը ձեր գրադարանի մեջ եւ տրամադրել հայերեն լեզվի դասագրքեր, որը ուզում ենք այդ երեխան, որ գրադարան է մտնում դպրոցի, կարողանա հայերեն գիրքն վերցնի, կարդալը, ոչ մենական դերենը, եւ դրանից բացի մեր ուսուցիչների վերապատրաստման համար միշտ կարիք ունենք դրամի, որովհետեւ որպես իրենց տեղը մեկը լինի, որ իրենց մենք տրամադրենք այս արդյունքներ, իրենք կարող են, բայց մեծ ամասնությունը իրենց ժամից են կատարում, սա ինչքան նյութական օգնություն կարողանան ստանալ, ծրագիրը շատ ավելի կզորանա, եւ զորանալով այս ծրագիրը մենք կարողանանք այսպիսի ծրագրեր ստեղծել ուրիշ դիստրիկտների մեջ, ուրիշ շրջանների մեջ։ Ամսի 18-ին հոկտեմբերի Պասադենայի սուպերինտենդենտը եւ իրենց ծրագրավորման մեծերից մեկը մեր դպրոց պիտի գան, եւ որով իրենք հետաքրքրված են այսպիսի ծրագիր ստեղծելու Պասադենայում իրենց դիստրիկտի մեջ, եւ մեր դպրոց գալու են եւ Արդի Վայթ, եւ Ջեֆերսոն դպրոցի հայերեն ծրագիրը տեսնելու։ Ես արդեն հարցումներ եմ ունեցել Բրբենքի կողմից, իրենք են հետաքրքրված, ուրեմն հետաքրքրությունը կա, եւ մենք մեզ համար հաճելի է, որ տեսնել ծրագիրը մեծանում է, բայց համանքի օգնությամբ ծրագիրը կարող է ավելի ամրավորվել, որպեսզի կարողանանք հանգիստ ձևով ասել, այս ամբողջ արդեն պատրաստ է, կարող եք տանել եւ սկսել վաղվանից։ Շնորհակալություն, շնորհակալություն։